Ողջին հարգելի հետևորդներ, այսօր Սիվլենթի տաղավարում հյուրընկալել եմ Արաբագետ Արաքս Փաշայանին։ Ողջունում եմ Արաքս։ Բարև ձեզ։ Շնորհակալություն եմ հրավերացնելու համար։ Այսօր հոկտեմբերի 7-ն է եւ լրանում է Իսրայելա-Պաղեստինյան այս պատերազմի ուղիղ 1 տարին։ Ինչ կարող ենք ասել, եթե հայացք նետենք այս 1 տարվա ընթացքին, որքանով է այն ինչպես ազդեց Պաղեստինյան խնդրի վրա եւ ինչի է հասել Իսրայելը ձեզ։ Պատերազմը աղետալի հետևանքներ ունեցավ, փաստորեն մերձավոր արևելքի համար, եթե հաշվի առնենք նաև վերջին լարվածությունը Իրանի և Իսրայելի միջև, բերեց մարդկային զոհերի, մեծականակ, փաստականների, Պաղեստինյան հարցը մտավ փակուղի, մերձավոր արևելքը նոր ճգնաժամի մեջ հայտնվեց, առանց այդ բավական բարդ իրավիճակում գտնվող մի շարք երկրներ էլ ավելի տուժեցին, ավելի խորացավ հակամարտությունը Իրան-Իսրայել, նաև ուրեմն բոլոր որևէ լավատեսական կանխատեսում, որ առաջի կայում դրական տեղաշարժեր կլինեն, փաստացի գոյություն չունի։ Ես ավելի խճճվեց իրավիճակը մերձավոր արևելքում։ Կարելի ասել ավելի խճճվեց, որովհետև Իսրայելը Լիբանանի դեմ իրականացրեց նախադեպ էսկալացիա եւ կարելի ասել անկախ Լիբանանի պատմության մեջ այդքան հրթիռակոծումներ ինչքան որ վերջերս էին եղել, եթե հաշվի չառնենք 1982 թվականի իսրայելական ագրեսիան Բեյրութում եւ կարելի ասել որ Լիբանանի քաղաքացիական պատերազմի ավարտից հետո, այսինքն 90-ականներից հետո Լիբանանը վերապրեց իր պատմության ամենադրամատիկ եւ ողբերգական էջերից մեկը։ Կանդրադառնանք իհարկե այս թեմային, բայց կուզեի նաև հարցնել ձեզ, Իսրայելը ինչ նպատակների հասավ եւ որքանով հաջողվեց դրանք իրականացնել։ Գոյացել Իսրայելը բավական հաջողեց եւ իր առաջ դրած խնդիրները կարողացավ շոշափելի իրականացնել։ Իսրայելը խնդիր էր դրել, ուրեմն ջախջախի չարված հասցնել Գազայում Համասի դիրքերին եւ Իսրայելին։ Չչեզոքացվեց, բայց բավական հանգուցային ղեկավարներ, թե Համասի եւ թե Հիզբալահից փաստորեն վերացված են եւ այդ խարիզմատիկ նոր գործիչներ ձեւ ստեղծելու համար, այդ ինստիտուտները վերականգնելու համար կարծում եմ բավական երկար ժամանակ է անհրաժեշտ եւ Իսրայելում համարում են, որ վերջին 50 տարիների կտրվածքով այս իրավիճակը Իսրայելի համար ամենահարմարն է եւ Իսրայելը տեսնելով, որ միջազգային զսպող մեխանիզմներ գոյություն չունեն եւ նաեւ ցանկանալով մինչեւ ԱՄՆ-ում նախագահական ընտրությունները շոշափելի հաջողություններ իրականացնել, կարելի ասել բավական ուրեմն առաջ գնաց եւ այդ առումով կարելի ասել, որ Իսրայելում այդ հակասություններ կային բավական Նատանյահուի կողմնակիցների եւ ընդհանրապես ավելի խաղաղասիրական շրջանակների միջեւ եւ Նատանյահուի թևը կարելի ասել ապացուցում է, որ իրենք պատմական հնարավորություն ունեն հարվածելու չարի առանցքին եւ նկատի ունենալով Իրանը եւ նրա պրոքսիներին, իսկ դրանք են փաստորեն Համասը, Հիզբալահը, Սիրիան եւ Եմենում Անսար Ալլահ կազմակերպությունը, նույն Հութիները։ Նաեւ նկատի պետք է ունենանք, որ վերջին տարիներին Իսրայելը բավական հաճախակի օթային հարվածք ներեր հասցնում նաև Սիրիայում Իրանի պրոքսիներին եւ նաեւ Իրաքում կան իրանական ռազմաքաղաքական խմբավորումներ, միլիցիաներ եւ փաստորեն Իսրայելը ունենալով ԱՄՆ-ի աջակցությունը եւ նաեւ հավաքական արևմուտքի աջակցությունը ցանկանում է այսինքն այդ առումով փոխել ուժերի ուժային հավասարակշռությունը մերձավոր արևելքում, համարելով, որ պետք է պատժիչ գործողություններ նաև իրականացվի պատժելու հոկտեմբերի 7-ի Գազայից սկսված ագրեսիան Իսրայելի դեմ, որի ընթացքում հարյուրավոր իսրայելցի քաղաքացիներ զոհվեցին ահաբեկչական գործողությունների ընթացքում։ Միևնույն ժամանակ Իսրայելի գործողությունները հումանիտար մեծ ճգնաժամ են ստեղծել մերձավոր արևելքում, դրանք հատել են կարմիր գծերը եւ մանավանդ Լիբանանը, որտեղ կա Հիզբալա շարժումը, փաստորեն ամբողջովին տուժում է եւ ինչպես տասնամյակներ շարունակ է եղել, հայտնվել է Իսրայելի ուրեմն թիրախում։
Լիբանանի դեմ գործողությունները սա նոր ճակատի բացում է արդյոք, եւ սա ինչքանով է ուժեղացնում Իսրայելի դիրքերը, թե սա ըստ ձեզ մեն ներքին լսարանի համար է։ Չէ, սա Լիբանանը եւ մի շարք արաբական երկրներ մշտապես եղել են Իսրայելի թիրախում, այսինքն այնտեղ, որտեղ եղել են Պաղեստինին, Պաղեստինյան խմբավորումներ եւ պրոիրանական խմբավորումներ, միևնույն է դրանք բոլորն էլ հետամուտ են եղել Պաղեստինյան հարցի, ուրեմն լուծմանը եւ հակաիսրայելական իհարկե հանգուցալուծմամբ Իսրայելը թիրախավորել է բոլոր այդ հարթակները, շրջանակները արաբական երկրներին, որտեղ որ զգացել է վտանգ Պաղեստինյան դիմադրության շարժումից, Իրանից եւ առհասարակ հետամուտ լինելով ամենակորս ձևերով պաշտպանել պետության ազգային շահերը։ Արդյոք ձեզ որպես արաբագետի շատ կուզեի դա արաբական երկրների կեցվածքի մասին այդ հարցը շոշափենք, թե ինչպիսի դիրքորոշում են նրանք որդեգրել, առհասարակ այսպես հայացքն ընդելով տպավորությունը, որ գրավորական կեցվածք են ընդունել արաբական երկրները, անգամ կարծիքի հնչում, որ նրանք մենակ են թողել Լիբանանին, դուք ինչ եք կարծում, ինչպիսին է նրանց քաղաքականությունը այս ճգնաժամում։ Նախ մինչև արաբական երկրների դիրքորոշման անդրադառնալը ուզում եմ նշել, որ վերջին տարիներին արդեն վերջին շրջանում կարելի ասել Պաղեստինյան հարցը կորցրել էր իր նշանակությունը արաբական աշխարհում եւ նկատվում էր արդեն վերջին տարիներին Իսրայելի հետ հարաբերությունները նորմալացնելու գործընթաց։ Եվ եթե հաշվի առնենք նաև ծոցի արաբական, սունիական, արաբական միապետությունների բավական այսպես ոչ բարեկամական հարաբերությունները Իրանի հետ, կարելի ասել, որ արաբական երկրները բավական հակված էին Իսրայելի հետ գնալ նորմալացման, եւ հիշենք 2020 թվականի Աբրահամյան համաձայնագրերը եւ արաբական միացյալ Էմիրությունները, Բահրեյնը, Մարոկոն նաև կնքեցին Իսրայելի հետ համաձայնագրեր, եւ եթե դրան գումարենք նաև, որ 70-ականների վերջերին Եգիպտոսն էր կնքել Իսրայելի հետ հարաբերությունները նորմալացնելու, եւ նաև Հորդանանը, կարելի ասել, այս միտումը շարունակվում էր։ Այս գործընթացը իրենց համար արաբական երկրների ավելի արժեքավոր է, այո։ Կարծում եմ ավելի արժեքավոր էր, եւ նաև նորից եմ ուզում շեշտեմ, նաև նկատի ունենալով հակասությունները Իրանի հետ, արաբական երկրները ձգտում էին նորմալացնել հարաբերությունները, ամեն դեպքում նրանք զուգահեռաբար պաշտպանում էին Պաղեստինյան հարցը, կողմ էին Պաղեստինյան հարցի արդարացի լուծման, այսինքն Պաղեստին անկախ պետության ստեղծմանը։ Նաև ուզում եմ նշել, որ 2016 թվականին Արաբական պետությունների լիգան եւ նաեւ ծոցի արաբական երկրների խորհուրդը Հիզբալլահը համարեցին ահաբեկչական կազմակերպություն։ Իհարկե հետագայում է դիրքորոշման մեջ փոփոխություններ տեղի ունեցան, բայց պետք է նշել, որ հատկապես Հիզբալլահի նկատմամբ, որը զուտ պրոիրանական կողմնորոշում ունի, տարբերություն Համասի, որը հովանավորվում է թե Կատարի, թե Թուրքիայի եւ նաեւ Իրանի կողմից, այստեղ Հիզբալլահի հետ կապված արաբական երկրների սուննիական միապետությունների եւ առանձին արաբական երկրների նաեւ Եգիպտոսի դիրքորոշումը մի փոքր այլ էր։ Ինչ վերաբերում է ներկա ճգնաժամին, արաբական երկրները փաստորեն նաև արաբական լիգայի մակարդակով Եգիպտոսը, մնացած սունիական միապետությունները հայտարարել են, որ պետք է ամեն կերպ դադարեցնել ագրեսիան Իսրայելի եւ կողմեն արտահայտվել Լիբանանի ուրեմն սուվերենության, անկախության պահպանման, նրանք միշտ կողմ են արտահայտվում տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության այս համակարգի վերականգնմանը, բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ նրանց դիրքորոշումը շատ զուսպ է եւ նրանք չեն ուզում այս հակամարտության մեջ բռնել կողմերից որևէ մեկը, իսկ այստեղ կողմերը շատ հստակ են՝ Իրան, Իսրայել, եւ յուրաքանչյուրն ունեն են ուրեմն իրենց դաշնակից ուրեմն խմբերը։ Արաբական երկրներն իսկապես շատ մեծ մտահոգություն ունեն Իրանի կողմից վարվող քաղաքականության եւ իրանական պրոքսիների հետ կապված, օրինակ Եգիպտոսը մեծապես տուժում է այս մերձավոր արևելյան հակամարտության էսկալացիայից, որովհետև Եմենում հուսիները թիրախավորել են կարմիր ծովով անցնող միջազգային տարեվտրային երթուղիները եւ ռմբակոծում են նավերը, որոնք նրանք համարում են Իսրայելի եւ կամ նրա դաշնակիցներին, եւ հետեւաբար այդ տարեվտրային նավերը շրջանցում են
Սուեզի ջրածքը ընդրում են ավելի թանկ աֆրիկյան արևելյան հատվածը եւ բնականաբար այդ երթուղին թանկանում է, ապրանքներն են թանկանում եւ նաեւ ուկրաինական պատերազմից հետո չէ՞ տնտեսական ճգնաժամ կա, ապրանքների թանկացում կա եւ այլն, եւ Եգիպտոսը 2024-ից ի վեր արդեն միլիարդավոր դոլարների վնաս է կրել։ Մտահոգության մեծ ուրեմն առիթ ունեն նաև ծոցի միապետությունները, Արաբական Միացյալ Էմիրությունները, Սաուդյան Արաբիան եւ այլն, որոնք իրականացնում են մեգա ուրեմն ծրագրեր։ Սաուդյան Արաբիան բացվում է ամբողջ աշխարհի առաջ ቱրիզմի ինֆրաստրուկտուրաների, այստեղ նաեւ նավթի ուրեմն ինֆրաստրուկտուրաների, ընդհանրապես գլոբալ շուկաների հետ կապված լրջագույն սպառնալիքներ կարող են լինել եւ նաեւ հենց իշխանությունների անվտանգային հարցերի, իշխանությունների պահպանման եւ այլն, եւ հետեւաբար ԱԱՀ-ում իրավիճակի կարգավորման համար, եթե որևէ կողմ էլ ուրեմն անհանգստացած չլինի եւ դրան չհակվի, ես կարծում եմ, որ ծոցի պետությունները իրենք իրենց նախաձեռնությամբ կփորձեն նաև օգտագործելով ԱՄՆ-ի հետ իրենց բացառիկ ռազմավարական համագործակցությունը կանխել էսկալացիան, որտեղ իրականում էսկալացիան եւ ավելի գլոբալ պատերազմը, ուղիղ պատերազմը կողմերի մեջ որևէ մեկին ձեռնտու չէ, թե Իրանն է զգուշանում գլոբալ պատերազմից, թե Իսրայելը չեր ցանկանալ եւ որպես կանոն վերջին տասնամյակներին ճշտամական կողմերը, հակամարտող կողմերը իրենք միշտ ընտրել են ուրեմն պրոքսիներով արճակատման մեթոդը, բայց ուրեմն այս էսկալացիայի ոչ ուրեմն դաթարը եւ ոչ էլ հետագա խորացումը կամ առհասարակ զինադաթարը միևնույն է լավատեսություն չեն ստեղծում հերանկարի հետ կապված, քանի որ եթե անգամ Համասը եւ Հիզբալլահը ռազմական առումով են պարտվել, բայց քաղաքական առումով կարիքները կան եւ եթե չլինեն արմատական որոշումներ կողմերից, զիջումներ, փոխադարձ ընկալումներ կամ արմատական լուծումներ Իրան-ԱՄՆ հարաբերություններում, Իրան-Արևմուտք, Իրան-Իսրայել հակամարտություններում առկա կնճռոտ խնդիրներին, որոնք տասնամյակների ընթացքում են ձևավորել մերձավոր արևելքը հազիվ թե մտնի տևական կայանության շրջան։ Տեսեք, հետաքրքիր է, որովհետև Իրանի հեղափոխության առաջնորդը նշել է, որ նա կոչ է արել իսլամական համայնքին սոլիդարության, որպեսզի բոլորը միավորվեն Գազայում, այսինքն դիմադրության շարժման շուրջը ընդդեմ Իսրայելի։ Ստացվում է, որ այն կետերը, որ դուք նշեցիք, մասնապես թե ինչպես է ծոցի երկրները, ինչպես են վերաբերվում այս անգուցալուծմանը եւ ինչպիսի քաղաքականություն վարում, ստացվում է, որ աներիատեսական է Իրանի այս ուղերձը ուղված արաբական նաև այդ թվում երկրներին։ Իհարկե աներիատեսական է, քանի որ արաբական պետությունները, ծոցի պետությունները, Եգիպտոսը եւ այլն, իրենք միշտ էլ Համասի գործողությունները որակել են որպես բավական արմատական, որը որ չի հանգեցնում տարածաշրջանում կայանությանը, եւ միշտ էլ իրենք արճակատման մեջ են եղել Իրանի հետ եւ Իրանի գործողությունները համարել են ճշնամական եւ միջամտություն արաբական երկրների ներքին գործերին։ Այսինքն նրանք Իսրայելա-Պաղեստինյան ճգնաժամում փորձել են առանձնացնել Համասի ներկայությունը, իսկ իրենք զգուշացել են այն բոլոր իրողություններից, որտեղ որ եղել է Իրանի գործոնի ազդեցությունը եւ փորձել են այստեղ հավասարակշիռ կեցվածք ձեռքբերել, բնականաբար շատ պրոիսրայելական կեցվածքը հանրային առումով արաբական պետությունները չեն ասի, որտեղ արաբական հասարակությունները հիմնականում պրոիրանական, հակաիսրայելական, հակասիոնիստական կեցվածք ունեն, բայց արաբական երկրները սուննիական միապետությունները կողմ են, որ Գազայում ուրեմն իրավիճակ ռոպե առաջ կայունանա եւ դա բերվի ուրեմն Ֆաթի վերահսկողության տակ, Գազան վերականգնվի, այստեղ ուրեմն Համասը դուրս գա, լինի Պաղեստինի քաղաքական ղեկավարության իշխանության։ Այո, բայց միլիարդավոր դոլարներ են պետք Գազայում ենթակառուցվածքների վերականգնման համար, այստեղ նաեւ նշեմ, որ Համասի հովանավորներից է Կատարը, որի հետ գիտեք, որ Սաուդյան Արաբիան, Էմիրությունները եւ դաշնակից պետությունները վերջին տարիներին շատ լուրջ արճակատման մեջ էին
եւ համարում էին, որ Կատարի գործողությունները նույնպես ոչ բարեկամական են եւ ուղղված են ռեգիոնում անկայունության եւ ձևավորմանը եւ ուղղված են ահաբեկչական կառույցներին, նաեւ իսլամիստական կազմակերպություններին, այդ թվում մուսուլման եղբայրների ֆինանսավորմանը, ինչը որ վերում է նաեւ նորից իրավիճակի անկայունացմանը։ Եվ այստեղ նաեւ ուզում եմ նշել, որ տարածաշրջանում էս Իսրայելի դեմ հակամարտության մեջ կարելի ասել վերջին տարիներին ամենառադիկալ ձևով ներգրաված են եղել իսլամիստական կազմակերպություններ եւ իսլամիզմի գաղափարախոսության համար եւ իսլամիստական պրոյեկտի պարագայում է նաեւ իսլամիստական ընկալումների համար է սա կարելի ասել ձախողում, ոչ միայն Համասի եւ Հիզբալլահի համար է սա պարտություն, այլ նաեւ մոտեցումների, որովհետև Իսրայելը նաև բախվում է հենց այս գաղափարախոսական ուրեմն շրջանակների հետ արճակատմանը, չնայած Իսրայելը նաև արաբական ազգայնականության հետ է եղել նաև սուր արճակատման մեջ, բայց այստեղ նաև շատ գաղափարական հարցեր կան եւ նաև Իսրայելը պետք է նկատի ունենա, որ անգամ ռազմական հաղթանակները գետնի վրա չեն կարող ապահովել Իսրայելի համար երկարաժամկետ անվտանգություն, եւ այստեղ Իսրայելը ունենալու է շատ բարդ խնդիրներ անվտանգության հետ կապված։ Մյուս թեման, որը կուզեի ձեզ հետ քննարկել, խոսքը այս իրադարձությունների ազդեցության մասին է Կովկասի վրա։ Արդյոք կա ուղիղ ազդեցություն, թե ամեն ինչ կախված է, թե որքանով Իրանը կներգրավվի ուղղակիորեն այդ գործընթացների մեջ։ Հայաստանը նույնպես տարածաշրջանի մաս է, մերձավոր արևելքի, մենք դրա մասին միշտ խոսում ենք, որ մենք էլ ենք այս տարածաշրջանի մաս, չնայած մենք շատ դեպքերում չենք գիտակցում, ես թվում է դա գծով ինչքան մոտ ենք, ամենամոտը Իրաքյան Քուրդիստանին ենք ուղիղ գծով, բայց անպայմանորեն ազդում է, նախ ընդհանրապես ամբողջ միջազգային աշխարհն է կարծես այսպես ազդվում, ցնցվում է իրողություններից, որովհետև արդեն նշեցի, որ տնտեսական առումով է թանկացումներ եւ այլն, իսկ անվտանգային առումով էլ անպայման մենք հնարավոր է որ զգանք դրա ազդեցությունը, որովհետև հանրային կարծիքին ցանցանալիս տպավորությունը, որ մեզանում այն գիտակցումը, որ դες շատ հեռու է մեզնից, այս կը մեկ այլ տարածաշրջանում են կատարվում գործողությունները, այսինքն ուղիղ կապը չի զգացվում։ Քանի որ հակամարտության մեջ ուղղակիորեն ընդգրկված է Իրանը, որի հետ Հայաստանն ունի բարեկամական հարաբերություններ, համագործակցություն տարբեր ոլորտներում, եւ Հայաստանի եւ Իրանի շահերը համընկնում են տարածաշրջանում, բնականաբար Հայաստանի համար բոլորովին ցանկալի չէ Իրանի դիրքերի թուլացումը տարածաշրջանում, եւ մեզ ավելի շատ ձեռնտու է Իրանը ազդեցիկ դերակատար, եւ այս առումով միակ անհանգստացնողը, բնականաբար, այսինքն ոչ թե միակ անհանգստացնող, այլև անհանգստացնող հանգամանքներից մեկ այն գործընթացներն են, որոնք Իրանի շուրջ են ծավալվում։ Այսինքն միայն այդ դեպքում կարող ենք ուղղակիորեն զգալ այդ այնտեղ տեղ ունեցող պատերազմների ազդեցությունը մեզ վրա։ Եթե էսկալացիա լինի մեր ռեգիոնում, Իրանի դեմ ուղղված ռազմական գործողություններ լինեն, եթե լինեն միջազգային այնպիսի իրավիճակներ, որտեղ որելի չլինեն զսման մեխանիզմներ, ես չեմ ուզում ավելի դրամատիկ բաների մասին խոսել, գիտեք, որ բավական այսպես թշնամական հարաբերություններ ունենք հարևան երկրների հետ, եւ կարծում եմ ավելի այսպես վատ կանխատեսումները մեր դրամատրությունն էլ կփչացնի ինչ որ իմաստով, բայց նորից ուզում եմ կրկնեմ, որ բնականաբար էսկալացիան, այսինքն ռազմական գործողությունների տեղափոխումը ցանկացած տարածաշրջան, այդ մասնավորապես մեր ռեգիոն, բնականաբար շատ-շատ մտահոգիչ կարող է դառնալ։ Բայց ներկայում դեռ չունենք, չէ՞, ուղղակի։ Ես կարծում եմ, որ գլոբալ պատերազմի վտանգ էլ չկա, որովհետև արդեն խոսեցինք, որ դերակատարներից յուրաքանչյուրը եւ նաեւ այն գերպետությունները, որոնք որ կանգնած են կողմերի հետևում, այդ թվում նաեւ ԱՄՆ-ը, ամենևին էլ հետաքրքրված չեն գլոբալ պատերազմով, հաշվի առնելով արդեն իսկ գոյություն ունեցող խնդիրները, ուկրաինական պատերազմը,
այլևայլ խնդիրներ, հենց առաջին հերթին Իրանը ինքը իսկ շահագրգռված չէ, հաշվի առնելով պետության խոցելի կողմերը, պատժաերկարատև պատժամիջոցները, որոնք արտահրավերներ են ստեղծել տնտեսության համար, հասարակության ներսում եղող դժգոհությունները եւ այլն։ Եվ վերջին հարցս, եթե Աստված մի առասցե զարգացումները թեժանան մերձավոր արևելքում եւ շատերի ուշադրությունը սևեռվի այդ ուղությամբ, հնարավոր է, որ այդ զարգացումները ստվերեն հարավային Կովկասում ընթացող գործընթացները, ինչպես գիտենք, ներկայում Հայաստանը բանակցային գործընթացի մեջ Ադրբեջանի, Թուրքիայի եւ ընդհանրապես մեր տարածաշրջանի խաղացողների միջեւ, կարող են, որ միջազգային հանրությունը քիչ կամ սակավ ուշադրություն դարձնի մեր տարածաշրջանի գործընթացներին։ Հայաստանը ինքը պետք է հետամուտ լինի դիվանագիտական ամբողջ գործիքակազմով, ամենապրոակտիվ ձևով աշխատել, որպեսզի ապահովել, ստանալ երաշխիքները խաղաղության ու կայունության։ Կարծում եմ, որ այդ առումով մեր արտաքին դիվանագիտությունը ունի անելիքներ, որպեսզի Հայաստանը զերծպահի, ուրեմն որևէ պատերազմական, ուրեմն իրավիճակի մեջ ներքաշվելու ռազմական հակասություններից, քանի որ մենք արդեն վերապրել ենք դրանց ողբերգականություն ու դրամատիզմը, հետևաբար Հայաստանին պետք է խաղաղ ու կայուն զարգացում։ Շնորհակալություն զրույցին։ Ես շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի Արաբագետ Արաքս Փաշայանի հետ։ Շնորհակալություն, կհանդիպենք։